Հունվարյան սաստիկ օրերի հետ սկսվեց նաև դասապրոցեսը Վրաստանի հանրային դպրոցներում։ Դրսում բուք է, սառնամանիք, երեխաների համար դժվար է տնից մինչ դպրոց հասնելը, իսկ դպրոցներում ինչպիսի՞ն է ջերմաստիճանը, փորձեցինք հարցազրույց ունենալ քաղաքի թիվ 4 դպրոցի երեք աշակերտների ծնող հանդիսացող Ադելինա Եսոյանի հետ։ Երեխաները դպրոց հաճախում են, երեք երեխաս էլ հաճախում են, գնում են վրացական դպրոց, մշտապես այնտեղ ջերմությունը եղել է նորմալ, ոչ մի խնդիր չի եղել, չգիտեմ, գոհ ենք։ Այս տարի առավել քան, որ արդեն դպրոցն էլ վերանորոգված է, մյուս դպրոցներից տեղեկություն չունեմ, բայց վրացական դպրոցում բավականին լավ ջերմություն է, անգամ աղջիկս ասում է, որ մամա, այնտեղ շոգ է, մի փոքր թեթև հագնենք։ Հաճախակի պահանջում է, որ շորիկ հագնի, բայց դե միևնույն է, ճանապարհը գնում գալիս է, ինքը երկրորդ հերթ է, արդեն տուն գալու ժամանակ էլ ավելի մառոզը սաստիկ է լինում, դրա համար արգելում եմ շոր հագնել։